Երբ որ Ռուբեն Հայրապետյանին ձերբակալել էին ու մենք գնացել էինք աջակցելու Ռուբեն Հայրապետյանին, 6-րդ վարչության դիմաց, չգիտես ինչի, ոստիկանական շղթա էին բերել կանգնացրել։ Մեջներից մի մարդ, որը ոստիկանի համազգեստ էր կրում, բայց ոստիկան չէր իր էությամբ, վատ ռեպլիկ թողեց կանանցից մեկի նկատմամբ, եւ ես, ինչպես բոլոր դեպքերում արել եմ ու շարունակելու եմ անել, փորձեցի ականջներից քաշել այդ ոստիկանի, ոչ թե բառի բուն իմաստով, այլ կարգի հրավիրելու համատեքստում։ Իրանց ղեկավարությունը հասկացավ, որ այդ ոստիկանը շատ մեծ սխալ է արել, որ նենց է ասել, որ ես եմ լսել, ոչ թե սխալ է արել, որ այդ է ասել, իրականում տենց պիտի լիներ։ Բայց այդ ոստիկանին փորձեցին տանեն ու այդ ընթացքում ինչ որ սենց աշխուժություն եղավ, մի քանի կամերա եկավ էս կողմ ու հենց այդ պահին Ռուբեն Հայրապետյանը դուրս է գալիս 6-րդ վարչությունից։ Ասում է, այնտեղ ի՞նչ է կատարվում, ասում են, հեչ Սամսոնյան Նարեկն է ինչ որ կռիվ անում ոստիկանների հետ։ Հա լավ, ասում է, ոնց որ կերել են բողկը, թող գնան տակից դուրս գան ոստիկանները։ Ես տենց համբավ եմ ունեցել ու ունեմ ու շարունակելու եմ լինել այդպիսին։ Բայց դու կյանքում չես տենա, որ ես այդպես կանգնացնեմ պարեկ ու վրեն տես կայֆավատ։